լրատվական ռադիոն և Ջավախքին աջակցություն հիմնադրամը ներկայացնում են։ Երկիր Զաբախա, Փոքրիկ երկրի մեծ մարդիկ, Հինգշաբթի 16:20, Ուրբաթ 12:20. Բարև ձեզ, հարգելի ռադիոընկերներ, եթերում Երկիր Զաբախա հաղորդումն է, տաղավարում ձեզ հետ Վահե Սարգսյանն է, այսօր մենք կրկին տաղավար ենք հրավիրել Հայկական Հանրագիտարանի գլխավոր խմբագիր տնօրեն պատվաժան պարոն Հովհաննես Այվազյանին, այսօր մենք խոսելու ենք ծնունդով Ջավախքից, ավելի կոնկրետ Ջավախքի Կարծախ գյուղից Կարապետ Չոբանյանի կյանքի և գործնեության մասին։ Կարապետ Չոբանյանը հայտնի մեխանիկ է, գիտնական, մի շարք գյուտերի հեղինակ։ Պարոն Այվազյան, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Կուզենայի որպես ավանդույթ մեր այսօրվա հաղորդման հերոսի կյանքի և գործնեությունը սկսեինք նրա մանկությունից, մի փոքր արմատներից, այսպես կարելի ասել։ Մենք Կարծախից էլի նշանավոր մարդկանց ներկայացրել ենք, Հանճարեղ Ջիվանուն ենք անդրադարձել, Սեմ Միքայելյանին ենք անդրադարձել, բանաստեղծ գրող, այսօր գիտնականն է հերթական մեր հերոսը, դարձյալ Կարծախ գյուղից, կարծես թե այս գյուղի արգանդը շատ բեղուն է եղել, հա՞։ Հրաշալի։ Լավ, ասեմ, որ ձեր այս ուշադրությունը նախ Ջավախքին և հետո հատկապես Կարծախին շատ գովելի է, որովհետև Կարծախը նախ իր ջիվանիով հայտնի է, շատ հայտնի է, և շատ հետաքրքիր մի բան պիտի հիշեմ հիմա Կարծախի կտրվածքով, էլի։ Գարեգին Լևոնյանը մի լավ առիթով ասել է, կան մարդիկ, որոնք իրենց ծննդավայրով, շատ խոշոր մարդկանց մասին է խոսք անշուշտ, իրենց ծննդավայրով այդ ծննդավայրը դարձնում են հայրենիք։ Շատ գեղեցիկ խոսք է և շատ գեղեցիկ միտք է սա։ Այ հիմա, եթե մենք այսպես մի պահ անդրադառնանք Ջիվանուն, որի մասին մենք հիմա չենք խոսելու հասկանալիորեն, Ջիվանին այն մարդկանցից էր, որ Ջավախքի այդ հատվածը և Ջավախքը մի անգամ ևս դարձրեց հայի հայրենիք։ Եվ սա մենք պիտի կարողանանք գիտակցել և գնահատել։ Մեր այսօրվա խոսակցության նյութը Կարապետ Չոբանյանն է։ Կարապետ Չոբանյանը այդպես լայն հասարակությանը հազիվ թե այդպես ընդհանուր ճանաչման իմաստով ճանաչված լինի հասարակության մեջ, որտեղ կան մարդիկ, որոնք նեղ մասնագիտության մեջ, որ մասնագիտությունը առօրյա կյանքում տեսնել կամ մասնագիտություն զգալ հնարավոր չի, բայց իրենց մասնագիտության մեջ այնքան առաջանում են, այնքան խորանում են, որ շատ լուրջ հաջողությունների են հասնում, և այդ հաջողությունը իր արդյունքը տալիս է ոչ միայն տեսական, այսպես հաշվարկների մեջ, տեսական գործնեության բնագավառում, այլ նաև գործնական ոլորտում։ Այս իմաստով Չոբանյանը շատ հետաքրքիր երևույթ է, շատ հետաքրքիր երևույթ է, նա ինքը որպես գիտնական շատ հետաքրքիր է, համարձակ, հանդուգն, չհանդուրժող, զարմանալիորեն, և միտքը աշխատում էր, նրա միտքը հասավ այն աստիճանի, որ նա Հայաստանի Հանրապետության մեջ առաջին հայտնագործության հեղինակ դարձավ։ Հայտնագործությունը շատ մեծ երևույթ է, հայտնագործությունը ոչ գյուտ է, ոչ ռացիոնալիզատորական առաջարկություն է, ոչ բարի խոսք է, դա լուրջ բան է։ Հայտնագործությունը, եթե մենք անդրադառնանք հայտնագործության երևույթին որպես սահմանելու, հայտնագործության երևույթը սահմանելու կտրվածքով, այդ խորհրդային միության տարիների կար մի կոմիտե կառավարության կից, որտեղ գրանցվում էին խորհրդային միության տարածքում կատարվող բոլոր հայտնագործությունները, և այնտեղ գրված է սևով սպիտակի վրա, որպես կանոնակարգ, որպես սկզբունք, ինչ ասել է հայտնագործություն։ Հայտնագործությունը անցյալում անհայտ որևէ երևույթի բացահայտումն է։ Դու եթե ինչ-որ մի բան կատարելագործում ես, որը կա, ինչ-որ մի բանի մասին լրացուցի զարգացումներ ես անում, որ արդեն վաղորոք հայտնի ինչ-որ ոլորտում, սա հայտնագործություն չի։ Եվ այս իմաստով Չոբանյանը Հայաստանի Հանրապետություն, դա խորհրդային տարիներին էլ բնականաբար, ինչի մասին, որ խոսում ենք, վերաբերում է խորհրդային Հայաստանին և խորհրդային Հայաստանի գիտությունների ակադեմիային։ Եվ այդ տարիներին Չոբանյանը կարողացավ հայտնագործություն անել, գրանցվեց այդ հայտնագործությունը Մոսկվայի այդ գրանցամատյանում, ռեեստրակոչում, հայտնագործությունների ռեեստրում,
Եվ ինչի մասին էր այդ հայտնագործությունը։ Շատ հետաքրքիր պիտի լինի, չնայած մենք ես ու դու արդեն երկրորդ անհասկանալի բարդ նյութի մասին ենք խոսում, որտեղ այս նյութը ռադիոյով ներկայացնելու նյութ չի։ Գիտեք, մեխանիկայի նյութը ռադիոյով ներկայացնել ժողովրդին, լսողին և փորձել հասկացնել, բացատրել, թե ինչի մասին է, այդպես մի տեսակ դժվար է բոլոր դեպքերում, բայց փորձենք անել։ Ուրեմն անցյալ դարի 50-60-ական թվականների սկսած բաղադրյալ նյութերը, այսինքն երկու տարբեր նյութերից, երկու տարասեր նյութերը, որ կպցնում են իրար, միացնում են իրար, սա դառնում է բաղադրյալ նյութ։ Կպցնում են ինչպես։ Կպցնում են միմյանց, կպցնում են մի քանի տեսակով։ Երրակցման միջոցով, զոդման միջոցով, միահալման միջոցով, սոսնձման միջոցով և այլն։ Ինչի համար է այդ ամեն ինչը արվում։ Արվում է զուտ տեխնոլոգիական կարիքների համար։ Տեղ կա, որ պետք է նյութը թեթևացնել, տեղ կա, որ նյութի ամրությունը պիտի մեծացնել, տեղ կա, որ նյութը պիտի տարբեր վիճակներում աշխատող պայմաններում պիտի ներքևի հատվածը մի տեսակի լինի, վերևի հատվածը մյուս տեսակ լինի, և այլն, և այլն։ Եվ հիմա ստացվում է, որ դրանք, որպեսզի կարողանաս մի դետալ սարքես տարբեր նյութերից, դրանք պետք է ինչ-որ կերպ միացնես իրար։ Եվ ընդ որում գիտության պատմության և ընդհանրապես տեխնիկայի պատմության մեջ շատ բաներ կան բաղադրյալ, որոնք ասենք մեծ-մեծ կամուրջներ են փլվել, մեծ-մեծ շինքեր են փլվել և մեծ աղետների պատճառ են դարձել, և դրանք բոլորը ենթադրենք այդ բաղադրյալ նյութի կառուցվածքի տարբեր արատների պատճառով են լինում։ Հիմա Կարապետ Չոբանյանը ավարտել է համալսարանի մեխանիկայի ֆակուլտետը, Որդ թվականներին են եղել ուսումնառությունը։ Ուրեմն նա ածնվել է 1927 թվականին, 20 տարեկան ժամանակ նա կարող էր, ասենք, 60 թվականները լիներ մոտարապես, 60-ական թվականների պատմությունը, մանավանդ, որ այդ ուսումնասիրությունը, նա այնտեղից անցել է ակադեմիա, ակադեմիայի մեխանիկայի ինստիտուտը տեղի ունեցել այն ինչի մասին, որ մենք հիմա խոսում ենք։ Այսինքն կոմունիզմի վերելքի տարիներին է եղել նրա գիտականը։ Պատկերացրեք, այն ժամանակ մի քիչ իսկապես այդպես վերելքի ժամանակներ կային, մի քիչ բավական հետաքրքիր ժամանակ ներկային նաև ազգային զարթոնքի կտրվածքով։ Եվ հետո նաև հիմա պիտի Չոբանյանի առիթով ասեմ, որ Մոսկվայում նաև Ղարաբաղի հարցն էր բարձացել, որին միջայլոց ասեմ, որ Թոբանյանը մասնակցություն է ունեցել ժամանակին, ինչ-որ մի փաստաթուղթեր պատրաստվում, այդ մասին կխոսենք հիմա, որտեղ նա որպես մարդ, որպես հայ մարդ, որպես հայ շատ հետաքրքիր կերպարանքով է հանդես եկել։ Եվ թերի կլներ այս զրույցը, եթե մենք չավելացնենք նաև, որ Կարապետ Չոբանյանը եղել է ժամանակին հանրապետության, այսպես ասած, հանդուկն շերտից, պարուր սևակի ինգերն է եղել։ Երբ որ Խրուշչովի օրոք, հենց այդ Խրուշչովի ժամանակների մասին մենք խոսենք, նա մի փեսա ուներ, որը շատ հայտնի մարդ էր, Աջուբեի ազգանունով, նա ինչ-որ մեկին ուղարկել էր, կամ էլ նրան համոզել էին հավանաբար, որ Ղարաբաղի հարցը կարելի է վերաբարձրացնել, և Ղարաբաղի հարցը, որտեղ այն ժամանակ, գիտեք, Ղրիմի հարցը, դժբախտ հարցը հիմա էլ հետարվեց իհարկե, որպես լուծվեց, որոշեցին, որ հիմա կարելի է Ղարաբաղի հարցը լուծել, և մեկին ուղարկեցին, որպեսի այստեղ մի հանրաքվի նման մի բան կազմակերպի, մի փաստաթուղթ պատրաստվի մտավորականների բաների ստորագրությամբ, որ սա տարվի և դրվի Աջուբեի միջոցով, տարվի դրվի Խրուշչովի սեղանին։ Եվ այդ ժամանակ առաջամարտիկներից մեկ այդ գործի ստորագրող, կազմակերպող, բերող, տանող պարուսևակի Կարապետ Չոբանյանն էր։ Եվ ես ուզում եմ հիշենք նաև Վարագ Առաքելյանի կարծիքը Կարապետ Չոբանյանի մասին։ Ասում է, Կարապետ Չոբանյանը հայդուկապաշտ մարդ էր։ Նա մեր անկախ պետությանը շատ էր պետք։ Եթե նա մնար, ես անպայման վստահ եմ, որ նա ինձ հետ և Գարեգին Նժդեհի մասունքը բերելուն կմասնակցեր, և հետո շատ օգուտ կտար մեր անկախ հանրապետությանը։ Ինչպես որ այսպես առաջին հայացքից չերևացող մի ոլորտ, աչքի համար ոչ տեսանելի ոլորտ, բայց իբրև մարդ, իբրև ազգասեր, իբրև ինչ ասեմ, հայ անձնավորություն, նա հասարակության մեջ, այդ շերտի մեջ, մտավորական շերտի մեջ երևացող է եղել նաև։ Ուրեմն ինչ պետք է արվեր։ Չոբանյանը իհարկե աշխատել է, հայտնագործել է, այն ինչ հայտնագործել է, հայտնագործվել է մատիտով, գրիչով, թղթով, այսինքն տեսական ուսումնասիրության արդյունք է։ Պարզվում է, եթե վերցնում ես երկու տարբեր նյութեր և փորձում ես դրանք իրար կպցնել, այդ կպցնելու հատվածը, կպցնելիք տեղը, կսվանքը,
Իրանց տերմինաբանության մեջ կոչվում է կծվանք։ Կծվանքը շատ խախուտ տեղ է լինում, շատ վատ կտրվածքով, նեղ լարումների կուտակում է լինում, լարումների կուտակումների, աշխատանքի թրթռումների, բաների ժամանակ անմիջապես ճակ են առաջացնում, ճակ առաջացավ դետալն այլևս նորմալ չի աշխատում, և այսպես ամբողջ կառուցվածքը փչանում է։ Ուրեմն տեսականորեն հաշվումներով, և շատ պիտի ենթադրել, որ բարդ հաշվումներ են եղել դրանք, որովհետև ես ինքս Չոբանյանի հետ այդ հաշվումների մասին չեմ խոսել, որովհետև ես նրա հետ շփվել եմ, առնչվել եմ, նրան տեսել եմ, նրան գիտեմ իբրև մարդ, նրան գիտեմ որպես բավական հալածված գիտնականի, բայց առից չի եղել, հարցնելու թե ասենք ինչ մեթոդով է արվել, որովհետև հետո երբ որ ես փորձեցի մաթեմատիկոսներից մեկին հարցնել, թե լավ ինչ եղանակով, նա մոտավոր ինչ-որ մի բաներ բացատրեց, որը ինձ այդպես էլ չլուսավորեց այդ կտրվածքով, ես այդպես էլ չհասկացա, թե Չոբանյանի մեթոդը, հաշվարկի մեթոդը որն էր։ Ուրեմն Կարապետ Չոբանյանի հայտնագործության նյութը եղել է տեսական ու հետազոտության արդյունք։ Որոշել է, եթե վերցնում ես երկու տարբեր նյութեր, նյութերը սովորաբար իրարից տարբերվում են մեխանիկական բոլոր հատկություններով, բոլոր հատկություններն ասած կա մի մեթոդություն, որը կոչվում է առազգականության մոդուլ, առազգականության երևույթները, ամրությունը որոշող ինչ-որ մի չափանիշ է, հատկանիշ է։ Հիմա, եթե դու վերցնում ես երկու տարբեր նյութերը, կարող ես իրար կպցնել տարբեր կտրվածքներով և տարբեր պրոֆիլով, այլ միացման մակերեսները իրար հետ կարող են կպցել տարբեր եղանակներով։ Կարապետ Չոբանյանի խոշորությունը, մեծությունը այն է, որ նա որոշեց, ինչպիսի կտրվածք պետք է տալ իրար միացող բաղադրիչներին, ինչպիսի անկյուններ պիտի ունենան նրանք իրար նկատմամբ, պետք է առանձին մասերը բաղադրյալ մարմնի մեջ, որպեսզի այդ հատվածը, այդ կծվանքը ունենա նվազագույն լարվածություն։ Եվ այդ բանը կարողացավ անել։ Եվ ընդ որում զարմանալի մի երևույթ է, շատ զարմանալի մի երևույթ է, որ լինում է դեպք, լինում է իրավիճակ, որ կծվանքի այդ զոդված մակերևույթի վրա լարումները, որոնք սովորաբար ունենում են նաև համասար մարմնի վրա են լինում այդ տեսակ լարումները, եթե բեռով ազդում են այդ բաղադրի դետալի վրա, լինում է վիճակ, որ այդ բաղադրյալ մարմնի այդ կծվանքի եզրույթի վրա լարումները շատ ավելի փոքր են լինում, քան մաքուր մարմնի վրա, միատար մարմնի վրա։ Սա խոշոր նյութեր, խոշոր հայտնագործություններ։ Եվ իհարկե, այնտեղ ակադեմիայի մարդիկ կան, որոնք անմիջապես գլխի ընկան, շահ կռահեցին, որ սա հայտնագործությունը պետք է օժանդակել Չոբանյանին, որ Չոբանյանը կարողանա հասցնել վերև, այնտեղ Մոսկվաներում էին որոշվում ամեն ինչ այն ժամանակ, և գիտական վերահսկողություններ Մոսկվայում, և գիտական թեմատիկաներ որոշում Մոսկվայում, և այդ տեսակ երևույթները հաստատվում էին և ամրագրվում էին Մոսկվայում։ Բայց այստեղ առաջացավ շատ հետաքրքիր մի իրավիճակ։ Խորհրդային հաստատություններում կար բավական հստակ աստիճանակարգություն, հիերարխիա, կար ամենավերևի իշխանություն ակադեմիական, կար իշխանությունից հետո ինստիտուտի վերին իշխանությունները, ինստիտուտի իշխանություններից հետո գալիս էին բաժնիվարիչային իշխանությունները, և այլն, և այլն։ Եվ այն ժամանակ ընդունված կարգով լաբորատորիայից կամ ասենք աշխատանոցից դուրս եկած բոլոր հոդվածները, այդ հայտնագործությունները, գյուտերը, բոլորը պիտի այդպես քվեարկվեին, որոշեին, ով պիտի լինի համահեղինակ, ով պիտի լինի առաջին հեղինակ, ով պիտի լինի վերջին հեղինակ, և այլն, և այլն, և զարմանալի է, որովհետև ես այն ժամանակ աշխատել եմ այդ համակարգում, լինում էր դեպք, երբ որ բուն հեղինակը այդ հեղինակների ցուցակում մնում էր ամենա վերջում։ Այո, ծիծաղելի է, բայց սա փաստ է, սա լացելու բան է։ Դե որովհետև մանավանդ, եթե ենթադրենք երիտասարդ գիտնական էր լինում, երիտասարդ գիտնականին ոչ մեկը հոդվածը հեղինակի առաջին տեղում չէր գրի, նա պիտի դեռ բան առներ, հասակ առներ, մեծանար, այդ մարդկանց ձեռքի տակ գիտությունների թեկնածու դառնար, և այլն, և այլն։ Եվ այնպես որ, քանի որ Կարո Չոբանյան ընդամենը ֆիզմատ գիտությունների թեկնածու էր այն ժամանակ, վերևներում կային ակադեմիկոսներ, թղթակից անդամներ, դոկտորներ, վերջապես, և այլն,
Եվ ակա եւ կարոջ Օբանյանը մի խոշոր սխալ կատարեց այդ հասկայական հայտնագործության հետ միասին։ Առանց որևէ մեկին տեղակ պահելու, առանց որևէ մեկին իմացանելու, որ ինքը հայտնագործությունը ներկայացնում Մոսկվա եւ այլն, իր անունով պատրաստեց եւ տարավ Մոսկվա, ներկայացեց, գրանցել տվեց 1968 թվականի հունվար ամսի առաջնությամբ, որովհետև առաջնություն է կոչում, երբ որ գործը ներկայացնում ես, այդ ամսաթիվը արձանագրվում է և մոտարապես մի տարի տևում է այդ գործողություն, այդ առողակարգը մի տարի տևում է, որ հետո քեզ տալիս են, ենթադրենք հաստատում են քո հայտնագործությունը, չեն հաստատում և այլն և այլն։ Եվ քանի որ այդ առողակարգի մեջ կային տարբեր առաջատար ինստիտուտների կարծիքների հանգամանք կար, տարբեր ինստիտուտներ, որոնք այդ հարցերով զբաղվում են եւ այդ հարցերը նրանց համար այսպես ասած չարքային սովորական բաներ են, պիտի նրանց կարծիքը լիներ եւ երկու խոշոր կազմակերպություններ, մեկը Ուկրաինայի էլեկտրաեռակցման ինստիտուտն էր, որը մինչեւ հիմա այդ մարդը կա, որի տնօրենը Պատոն Բարիս Եվգենիևիչ, ես նրան նամակով գրել եմ, երբ որ գիրքը պատրաստում էի Չոբանյանի մասին, ես երկրորդ անգամ փորձեցի, որովհետև այնտեղ այստեղ վիճակն այնքան խառն էր Հայաստանում, որովհետև այստեղ մերժում էին շարունակաբար, այստեղ փորձում էին ապացուցել, որ այդտեղ ոչ մի հայտնագործություն չկա եւ այլն, ես ստիպված երկրորդ անգամ գրեցի Պատոնին եւ խնդրեցի իր կարծիքը պնդել, որովհետև իր կարծիքը հայտնի էր Չոբանյանի գործերի մեջ գրված էր։ Եվ Պատոնը երկրորդ անգամ ինձ գրեց նույն բան աստեյության, ես հիմա նրա բան ստորագրության թուղթ ունեմ մեր տանը, փաստը թուղթ, գրված է, որ այո, Կարապետ Չոբանյանի հայտնագործությունը մինչև այսօր, մինչև այժմ անհայտ օբյեկտիվ երևույթ է, այսինքն այն է, ինչ հայտնագործությունն է, և որոշակի հանգամանքներում, որոշակի պայմաններում նա անպայման տեղի ունի։ Ես մի խոշոր կարծիքը, որը զանց առնել չեր լինի, ես ուզում եմ կրկնեմ այդ պատվական մարդը, Բարիս Եվգենիևիչ Պատոն, որի հոր անունով կոչվում է նաև այդ ինստիտուտը, որ նա հիմա սոցաշխատանքի կրկնակի հերոս է Սովետական միության, խորհրդային միության տարիների, և վերջին տարիներին ստացել է նաև Ուկրաինայի հերոսի կոչում։ Այդ մարդը ողջ 96 տարեկան է այսօր, և այսօր ակադեմիայի պրեզիդենտն է։ Ինչի որ մեզ մոտ չգիտես ինչու, որոշեցին, որ ինչ-որ մեկի քմահաճույքով Վիկտոր Համբարձումյանը պիտի գնա իրենց տուն, ակադեմիան չգիտի, թարմացվի, նորացվի, մինչև հիմա պահում են իրենց պրեզիդենտին, և դա գեղեցիկ մի բան է։ Եվ երկրորդ կարծիքը, որը Մոսկվայից ստացել, ինքը Մոսկվայի ասպիրանտուրան էր անցել, միջայլոց Կարապետ Չոբանյանը, Մոսկվայի պետական համալսարանից մեխանիկայի գիտազդական ինստիտուտ կա, այնտեղ աշխատում է նաև հայերից մեկը, այսօր ակադեմիկոսը, Ռուսաստանի ակադեմիա ակադեմիկոսը, Սամվել Գրիգորյան։ Սամվել Գրիգորյան այն ժամանակ ինստիտուտի փոխտնօրենն էր, նա էլ կա հիմա, և մի խոշոր ուրիշ մեկը, Պանֆերով ազգանունով, նրանք ևս գրեցին, որ իսկապես հայտնագործություն է, պիտի դիտել որպես հայտնագործություն և գրանցել։ Բայց սկսեց կացան եռալ ակադեմիայի մեխանիկայի ինստիտուտում, որևէ կերպ խոչընդոտել Կարապետ Չոբանյանի հայտնագործության գրանցումը մեր ակադեմիայում, ակադեմիայի մեխանիկայի ինստիտուտում, ամեն գնով խոչընդոտել, որովհետև նա խախտել է երկու խոշոր բան։ Առաջինը, որ աստիճանակարգություն վրայից թռել է, և առանձին մենակ ինքն է գնացել, որպես այդպիսին, պիտի այստեղ խոշոր մենք մեխանիկներ ունենք, Նագոր Հարությունյան կար, կային էլի մարդիկ, որոնք հիմա կան, ես չեմ ուզում նրանց անունը տալ հերթական անգամ, նրանց չգրգրելու և չբորբոքելու համար, տեղուսավոր մարդիկ էին, որոնք այսօր էլի շարունակում են պնդել, որ իրենք ոչ մի հայտնագործություն չեն տեսնում այդտեղ, որովհետև նրանց մոտ ցավը նստած է, կարո Չոբանյանը չպիտի այդպես ներկայանար հայտնագործների կոմիտեին, իրենց հետ պիտի լիներ, ենթադրենք, և քանի որ իրենց հետ չի, նշանակում է հայտնագործություն չկա, նշանակում է Կարապետ Չոբանյանը խախտել է բանի ակադեմիայի ներսի կյանքի բարոյականության նորմերն ու չափանիշները, և սկսվեց մի, այսպես ասած, մի քիչ կոպիտ է ասել բանսարկությունների հեղեղ,
Բայց եթե վերջնական իմաստով նայում ես, դա աստեղության բանսարկություններ են, այսինքն սարկվում էին կեղծ բաներ, սարկվում էին ոչ ճիշտ բաներ, հայտնագործությունը այսպես չի ճիշտ է, հայտնագործությունը նրանից առաջ ինչ-որ մեկն էլ է հայտնագործել, մարդիկ գտնվեցին Դոնի Ռոստովում, մարդիկ գտնվեցին ուրիշ ինստիտուտներում, մարդիկ գտնվեցին այստեղ, որոնք իբր թե իրենք էլ են մասնակցել այդ ամեն ինչին և այլն և այլն։ Սա այն ինչ որ կատարվեց, ինչ որ տեղի ունեցավ, սա Կարապետ Չոբանյանի նման հանդուգն համարձակ մարդու հաղթանակն է և ըստ էության տապալում է այն չար ուժերի, չար ուժերի, որը կատարվեց իհարկե Կարապետ Չոբանյանի կյանքի գնով։ Կյանքի գնով կատարվեց, որովհետև Կարապետ Չոբանյանը 10 տարի տարապեց մի տարվա փոխարեն մինչև իր հայտնագործությունը գրանցվեց 68-ին ներկայացված 68-ի առաջնայնությամբ ներկայացված հայտնագործության հայտը դիպլոմավորվեց եւ դիպլոմը տրվեց Չոբանյանին 1978 թվականին ուղիղ 10 տարի այսինքն 10 տարի նա գործը բանո գործը թողած զբաղված էր 1000-ի տեսակ փաստաթղթային եւ ոչ մի Վարուն Այվազյան գուզայ անդրադառնալ նաեւ մի քանի խոսքով ձեր աշխատանքին մեր սեղանին է Վանես Այվազյան մի հայտնագործության պատմություն գիրքը գուզեն այ մի քանի բառով գրքի ստեղծման հանգամանքների մասին փոխանցենք ռադիո ընդդրին եւ Կարապետ Չոբանյանի կյանքի արդեն մայրամուտին անդրադառնանք այս գիրքը շատ վաղուց է լույս տեսել ու ստեսել 2009 թվականին արդեն 7 տարի է, որ լույս է տեսել, կամ 6 տարի է, որ լույս է տեսել, և այստեղ ներկայացված են բոլորեն նամակները, բոլորեն բացատրագրերը, բոլորեն ելույթները, բոլորեն գրառումները, որոնք տարբեր ատյաններում, տարբեր տեղերում Կարո Չոբանյանը և նրա դեմ գրվել են։ Սա շատ հետաքրքիր է տեսակ բանակրվի, գրավոր բանակրվի ժողովածուի է։ Մի շատ հետաքրքիր հարց է հետաքրում, ամբողջ հաղորդման ընթացքում ուղեկցում են ինձ այդ հարցը։ Ինչն է մղում ձեզ այսպես ջանասիրաբար ներկայացնել այս հետաքրքիր գիտնականին, կյանքի ուղի անցած գիտնականին, այսինքն ինչ մղում է ձեզ։ Գիտես, շատ հետաքրքիր է, ես նրա հետ ծանոթացել եմ Մոսկվայում։ Մոսկվայում եմ ծանոթացել։ Ես դեռ շատ երիտասարդ եմ, երևի քեզնից ավելի երիտասարդ, երբ որ Մոսկվայում պատրաստվում էի գիտությունների տեխնազուի թեզ պաշտպանել։ Գնացել էի Մոսկվա եւ համալսարանում ես իմ տեխնազուական դիսերտացիա դենախոսության հետ կապված քննարկումներ էին անում։ Դե, այսպես շատ դժվար էր ժամանակ, ասեմ նաև, որ բան հյուրանոցներում տեղավորվել է շատ դժվար էր։ Երևի օգնեց ինձ ակադեմիական գործողումը, որ ես կարողացա ակադեմիա հյուրանոցում տեղ վերցնել։ Դե, ես մենակ եկել եմ տեղավորվել, գիշերը քնել եմ, ոչ ոք չկա, առավոտ աչքս բացում եմ, մի տպտպոց է լսվում, տպ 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 տպ, ես գիշերը մենակ հիմա ես ինչ տպտպոցը, մի կիլ տեսնեմ, մի քաչալ մեկը, պատշկամբով թրսկոտում ասյով, մարզան քանում, բան, ման, ես իրան չէի ճանաչում, բարև ձեզ, բարև, ես ինչ է կանում ես չլուսացած, հարցնում եմ, բա ես ամեն օր շուտ վեր եմ կենում, մարզանք եմ անում, բան, և պարզվում է, ով է, Կարապետ Չոբանյանը, ինչ է կանում այստեղ, սիրելի Կարապետ Չոբանյան, ես նրա մասին լսել էի, բայց անձամբ չէի ճանաչում, այս կրիվ խալմղալի պատմությունը գիտեի մինչև այդ, վայ, ասում է, ես ինչ երջանկություն, որ ես կարողացա, նա իմ հոր տարիքին էր ուղիղ, վերջը ինքը պատմեց, ասես, որ ես եկել եմ այստեղ, որովհետև ակադեմիայի տարեկան ժողովներն են, պատոն այստեղ է Ուկրաինայից, մեր պրեզիդենտը նույնպես այստեղ է, Վիկտոր Համազասխովիչ, և նա անմիջապես այդ գործը վերջացնելու դեպքում անգահարեց Վիկտոր Համազասխովիչ քարտուղարուին, Օկտա Սերգեևն է կար այն ժամանակ։ Եվ մի տեսակ խեղճացած, աղերսական տոնով ասաց Օկտա Սերգեևն, ես խնդրում եմ գոնե 3 րոպեով հանդիպացրեք ինձ Վիկտոր Համազասպիչի հետ։ Ես իհարկե հեռախոսի այս կողմը լսում էի, այն կողմը չէի լսում, այլևս ինչ չի կատարվում։ Եվ 3 օր մենք իրար հետ մնացինք, որովհետև ինքը 3 օրից գնաց, ինչ որ մի մեխանիկ ընկերոնել ասաց «Տխուր այս ամեն ինչը» եւ այլն։ Այդ ժամանակ դեռ հայտնագործությունը հաստատված չէր, դա 74 թիվն էր։ Եվ նա ուզում էր պատոնի Վիկտոր Համազասպրեչի և երևի մեխանիկ ակադեմիկոսներ կային, դրանց հետ հանդիպան ընթացքում ուզում էր հարցեր լուծել, բայց չստացվեց, որովհետև նրան որևէ կերպ հնարավորություն չտրվեց Վիկտոր Համազասպրեչի հանդիպելը։ Եվ անցան տարիներ, հաստատվեց հայտնագործությունը, հանդիպությունը հաստատվեց, մենք հետո շատ, մենք չէդ հետո կարգին, ի՞նչ, մայրամուտը շատ տխուր է, շատ, զարմանալի մի երևույթ էր։ Նրա լաբորատորիան հանեցին մեխանիկ ինստիտուտից, ուղարկեցին ինչ-որ մի տեղ։ Նրա սարկ սուրքը, նրա աշխատակիցները ամիսներ շարունակ փողոցում մնացին։
Զորի Բալայանն անդրադարձավ նրա վիճակին, ինչ որ սարքեր կան փողոցում լցված, այսինչ սարքեր են, մարդիկ տարբեր տեղերում այս սարքերին սպասում են, իսկ այստեղ այդ հասարքերը փողոցում անձրևի ու ձան տակ են։ Այն ժամանակ թերթերը խոշոր ուժ էին, եթե մի բան գրվում էր թերթում, անպայման այդ թերթը ազդեցություններն ունի, քննարկվում էր, քվեարկվում էր տարբեր տեղերում, եւ Կարապետ Չոբյանի հարցը կենտկոմներում նույնպես քննարկվեց։ Մինչև հասավ գիտության բաժնի վարիչին, ես նրանց հետ խոսել եմ առանձին, եւ հիմա գիտության բաժնի այն ժամանակ վարիչը շատ սիրել էին, շատ մտերիմ մարդկանցից մեկն էր, հիմա հանգուցյալ է, Յակով Իվանիչ Խաչիկյանը, ասեց, ասում էր, ինձ գոնե ինքը խոստովանեց, ես գիտեի, որ Չոբյանը ճիշտ է ասում, բայց ես ոչինչ չի կարողանում։ Նա երբ որ 78 թվականին ստացավ այդ հայտնագործությունը, այդ տարվա ակադեմիական տարեկան ժողովում այդ մասին խոսվեց, այդ մասին բարձրաձայնվեց, որ հանրապետությունում վերջապես առաջին անգամ հայտնագործություն է գրանցվել ակադեմիայի ժողովուրդը մի ծափերով, մի ծափողջություններով, մի օվացիաներով եւ այնով այդ մարդուն ընդունեցին, այդ ամեն ինչին ինքը շատ հանգիստ էր նայում, ինչ է եղել, որ ասում էր, եղել այն, ինչ որ պիտի լիներ։ Այո, ես պիտի։ Ընդ որում, այդ ինքը այդպես էր մտածում, շատ հետաքրքիր մարդ էր։ Եվ հետո արդեն այդ ուսում բանից հետո, այդ հայտնագործության ձևակերպումներից բաներից հետո, հիմա արդեն իր աշխատակից ընկերները կան, հիմա արդեն որ նայում ես, այդ ուղղությամբ ահագին զարգացումներ են գնացել եւ այլն, այդ թերլարվածության երևույթը բացի առազգականության ոլորտից ուրիշ ոլորտների վրա էլ պարզվում է, կարող է լինել։ Եվ ինքը մեծ հեռանկարով որոշեց գնալ Ուկրաինա, Կիև, որ Կիևի արդեն մասնագետ այդ Պատոն ինստիտուտի մասնագետն այդ հարցը քննարկի, եւ ինքը արդեն որպես հայտնագործության հեղինակ եւ ճանաչված հեղինակության այդ ոլորտում, որպեսի արդեն պայմանավորվեն, տեսնեն ինչ են անում, ինչ են անում եւ այլն, եւ հյուրանոցում ինֆակտը խփում այս մարդուն եւ հյուրանոցում անում։ Նրան հետո այնտեղից դիակը բերեցին եւ այստեղ թաղեցին եւ այս այդ նրա վաղճանը։ Նա այդպես 51 տարեկան էր ընդամենը, հասկանում եք։ Նա այնպես չէր, որ նա պարզապես զոհվեց այդ ճանապարհին, նա չմեռավ, նա չվախճանվեց, անահատակվեց այդ ճանապարհին, որովհետև 10 տարվա այդ տարապանքը, այդ 10 տարվա այդ չարչարանքը այդ մարդուն կյանք արժեցան։ Այս գործի փիլիսոփայությունը սա է, մեկ բան է հստակ, եթե շիտակ ես, ճիշտ ես, ընդ որում նա նաև անկոտրում մարդ էր, երբեք մտքով չեն անցնում, որ ասենք ինչ-որ մի բան ճիշտ չի արել, պիտի ուղղել։ Եվ ասեմ նաև, որ նրա եղբայրը կա հիմա, փոքր եղբայրը, ճիշտ եւ ճիշտ նույն մարդն է, ոչ մի բան չի, ոչ մի բան չի հաշտվում։ Եվ այս է պատմությունը Կարապետ Չոբյանյանի։ Շնորհակալություն, պարոն Այվազյան, շատ հետաքրքիր զրույցի համար, հուսով եմ ռադիո ընդդիրը տեղեկացավ մեր այս շատ կյանքի հետաքրքիր ուղի անցած գիտնականի մասին, հետաքրքիր, դժվարին, խորհրդավոր, դեռ չբացահայտված կյանքի շատ դրվագներով լի։ Ես ավելացնեմ, մոռացա ասեմ, որ երբ որ հենց հասավ գործը, հասավ Կարո Չոբյանյանի գործը ներկայացնելուն հանրագիտարանում, ես գրել եմ թերլարեզության երևույթ Չոբյանյանի էֆեկտ եւ առանձին տերմին կա հանրագիտարանում, այնպես որ եթե որևէ մեկը հենց հիմա բացի եւ տեսնի այդ նյութը, թող մտքի մի ծայրով անցկացնի, որ այդ բանը ես եմ արել։ Հարգելի ռադիոընկերներ, մենք խոսում էինք հայկական հանրագիտարանի գլխավոր խմբագիր տնօրեն պատվաժան պարոն Հովհաննես Այվազյանի հետ, մեր խոսակցության հերոս այսօր անվանի գիտնական Ջավախքի Կարձախյուղի ծնունդ Կարապետ Չոբյանյանն էր, ճանաչենք մեր մեծերին եւ նրանց մեջ որոնենք մեր տեսակի շարունակականության բանալին, ձեր հետ տաղավարում Վահե Սարգսյանն էր, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում, նույն ժամին, լավ մնացեք։